Ավետարան Մատթեոսի 5-րդ գլուխ Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխից Տեր Հիսուսը սկսեց իր լեռան քարոզը եւ միջև 7-րդ գլուխը ներառյալ խոսում է լեռան քարոզի մասին Մատթեոսի 5 եւ 13-ից 16 համարներ ընթերցեն որտեղ խոսվում է այն մասին թե ինչպես Տեր Հիսուսը իր աշակերտներին եւ ամբողջ իր հետեւորդներին ասաց դուք եք երկրի աղը Այնուհետ ասաց, դուք եք աշխարհի լույսը։ Եվ այսօրվա մեր խորհրդակցությունը այս համարների շուրջ պետք է լինի։ Եկեք ընթերցենք Մատթեոս 5 և 13 համարից մինչև 16 համարները։ Դուք եք երկրի աղը, բայց եթե այն իր համը կորցնի, ինչպես պիտի համտա։ Այլևս ոչ մի բանի պիտանի չի կարող լինել, միայն դուրս թափվելու և մարդկանց ոտքի տակ կողքրտվելու։ Դուք եք աշխարհի լույսը, լեռան վրա շինված քաղաքը չի կարող թաքնվել։ Ոչ էլ ճրակը կվառեն և կաթսայի տակ կդնեն, այլ աշտանակի վրա, որ լույս տա բոլոր նրանց, ովքեր տան մեջ են։ Թող ձեր լույսն այնպես փայլի մարդկանց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը և փառավորեն ձեր հայրը, որ երկնքում է։ Եվ փառավորեն ձեր հայրը, որ երկնքում է։ Անմիջապես երանելիների շարքից հետո Տեր Հիսուսը այս խոսքերը խոսեց. Ասաց հավատացյալներին, դուք եք աղա երկրի, և այս խոսքերը չի վերաբերվում անհավատներին սիրելներ, խոսքը վերաբերվում է հավատացյալներին։ Ոչ միայն այս խոսքերը, նաև երանելիների շարքն էլ, որ կարդում ենք երանի հոգով աղքատներին և մինչև վերջ տեսնում ենք երանի նրանց, ովքեր որ հալածվում են և անարգում են, Իմ անունի համար, այս ինը երանելիները նույնպես վերաբերվում են հավատացյալներին։ Եվ կարծես սա հրճակումն է կամ ուսուցումն է երկնքի թագավորության սահմանադրության։ Սահմանադրությունն է ցույց տալիս, ինչպես պետք է լինեն աստծո զավակները, թագավորության որդիները։ Ովքեր որ հավատացյալ են, ովքեր որ աստծո զավակները, նրանց է վերաբերվում այս խոսքը։ Որպեսի լուսավորեն երկրի մեջ, որպեսի համտան աշխարի մեջ, այս բանի համար են հավատացյալները և փառավորեն հայրը։ Սա թագավորության զավակներին ուղված խոսք է, որ համարվում են նաև, այս խոսքերը համարվում են երկնքի սահմանադրությունը և առհասարակ լեռան քարոզը երկնքի սահմանադրության մասին է հրճակում, որ թե ինչ կոչումով են կանչված աստծո զավակները։ Եվ թե ինչպես պետք է վարվեն, ապրեն, խոսեն, գործեն, և այս դասերը աստծո որդիների համար է։ Ուրեմն Տերը որպես մեր ճշմարիտ թագավորը այդպես ասաց, ոչ միայն պատվեր ենք ընդունում սա, որ ասաց դուք եք երկրի աղը կամ դուք եք երկրի աշխարհիս լույսը, ոչ միայն պատվեր, այլ այս խոսքը նաև խոսվում է կոչումի մասին, խոսքը վերաբերվում է ապրելակերպի մասին։ Մեր վկայության մասին է խոսքը և նաև, որ շատ կարևոր է հասկանանք, այստեղ զգուշացման խոսքը, զգուշ եղեք, որ ձեր համը չկործնեք, եթե աղը իր համը կործնի, ոչ մի բանի պիտանի չի լինի, ուրեմն դուք եք երկրի աղը, որ շատ լավ և դրական միջոց է, աղը կարևոր հատկություններ ունի, և Տեր Հիսուսը հավատացյալներին համեմատում է աղի հետ։ Հետաքրքրական է։ Եվ հետո շարունակում է դրա հակառակ կողմի մասին զգուշացնել և ասում է, բայց եթե դուք եք աղը, դա լավ է, որ համտակ, բայց եթե աղը իր համը կորցնի, ինչ պետք է լինի, ոչ մի բանի պիտանի չի լինի, ավելին ասեմ ռուզանքույր, պետք է դուրս թափվի, մարդկանց ոտքի կողքրտան դառնա, մարդիկ պետք է տրորեն, որովհետև անպիտան է դառնում, սա սարսափելի վիճակ է։ Սա ամենավտանգավոր վիճակն է, ամենաթշվար վիճակն է։ Եթե համը կորցնի, մարդկանց ոտքի տակ կթափվի, դուրս կթափվի և մարդիկ կանցնեն կդառնան դրա վրայով, կողքրտելով։ Նայեցեք, աղը մնում է աղ, բայց իր հատկությունը, եթե կորցնի, իր նշանակությունն ու արժեքը կորցնի, այն անպիտան կդառնա։ Այդ անպիտան աղը ուրիշ բան չի, աղ է, բայց անպիտան աղ է։ Անօգուտ, անարժեք կդառնա։ Եվ սա վերաբերվում է հավատացյալներին, խոսքը ուղված է
հավատացյալներին եւ ոչ թեան հավատներին։ Ուրեմն ինչ դժվար վիճակ է սա, երբ աղը կորցնում է իր հատկությունը, իր համը, իր նշանակությունը։ Երբ հավատացյալը կորցնում է իր կոչումը, երբ որ հավատացյալը կորցնում է իր վկայությունը եւ իր արժեքը, գիտեք ինչ կարեւոր արժեք է ներկայացնում աղը։ Այն ոչ միայն կերակրի մեջ են օգտագործում որպես համի համար, հա, համ է տալիս աղը։ Ճաշերի մեջ կանայք գիտենք, որ ինչպես են աղը օգտագործում, իրենց չափաբաժինը գիտեն։ Ամեն կերակուրի մեջ այդ չափաբաժինը օգտագործելով, որպեսի կերակուրները համովնան։ Նաև աղը պահպանողական հատկություն ունի, պահպանում է մանրեներից և փչացումից, ապականությունից, որևէ ապրանք, թե կերակուր, թե բուսականության մեջ, թե առհասարակ ամեն բանի մեջ աղը օգտակար է, որպես հականեխիչ, որպեսի չփչանա ապրանքը։ Միսը կամ մթերքը չնեխեն և չփչանան, աշխարհիս մեջ ամեն բան ապականված է, մենք գիտենք, թե մարդ, թե բնություն, թե հողը, սա հոգևոր առումով դիտարկենք, և թե ամբողջ երկիրը, և ինչ որ կա, պահվում է աղի շնորհիվ։ Ասել է, թե եթե մենք ենք աղը, որպես քրիստոնյա հավատացյալներ ամբողջ աշխարհի մեջ, պահվում ենք քրիստոնյա հավատացյալների շնորհիվ, ճշմարիտ հավատացյալների վկայության շնորհիվ, և երբ ժամը հասնի ու ճշմարիտ հավատացյալները երկրից վերցվեն հափշտակությամբ, ապա աշխարհի մեջ մեծ նեղություն պիտի գա, աշխարհից մեջ մեծ նեղություններ պիտի լինեն, և պատուհաններ պիտի գան, և սա նշանակում է, երբ որ աղը վերցվի, երբ որ լույսը վերցվի, երբ որ հավատացյալները վերցվեն։ Եթե հավատացյալը իր դերն ու վկայությունը կորցնի, իր կոչման նշանակությունը կորցնի, իր արժեքը կորցնի, հետևաբար նա այլևս աշխարհայինից ոչնչով չի տարբերվելու, և սա ամենավտանգավոր վիճակն է, սիրելիներ։ Նա ավելի վատ վիճակի մեջ կհայտնվի, քան այն ժամանակ, երբ որ տիրոջը չէր ճանաչել, երբ որ դարձի չէր եկել, երբ որ չէր հավատացել։ Այս աշխարհիս մեջ ամեն մի իրական քրիստոնյա կոչում ունի, անուն ունի, նպատակ ունի, և նրա բերած վկայությունը և ապրված կյանքը պիտի աղի նման համտա այս աշխարհիս մեջ։ Հիշում եք, ինչպես Սողոմոնի իմաստունը ժողովող գրքի մեջ գրեց, որ բարի անունը ավելի լավ է հոտավետ յուղերից։ Մարդու անունը, որ վարքաբեկվում է, ընկնում է, արդեն արժեքազրկվում է, ինչքան վատ վիճակի մեջ է։ Շատ բարիքներ անես, բայց մեկ սխալի համար, մեկ մեղքի կամ անվայել արարքը կհիշվի կապականիքով բարի անունը, և սա վտանգավոր է։ Ամեն մի իրական քրիստոնյա արժեք ունի և կոչում ունի, նպատակ ունի, և նրա բերած վկայությունը և ապրված կյանքը պիտի աղի նման համտա այս անհամ աշխարհիս մեջ, այս անախորժ աշխարհիս մեջ, որովհետև ինչպես աղն է ցանվում կերակրի մեջ կամ օգտագործվում մթերքի կամ ապրանքների պահպանման համար, այնպես էլ աշակերտները և մենք որպես Քրիստոսի հետևորդներ, նրա աշակերտները ցանված ենք երկրով մեկ, դրված ենք մենք ամեն մեկս մեր անկյունի մեջ, մեր բնակատեղին, մեր եկեղեցիի մեջ, մեր քաղաքների մեջ, գյուղերի մեջ, որպես աղ ցանված ենք, աղ ինչպես ցանում են, այնպես էլ հավատացյալները ցանված են աշխարհիս մեջ, որպեսի համտանք, որպեսի Քրիստոսը ցոլացնենք, որպեսի ապականությունից և փչացումից ազատենք և մեղավոր մարդկանց մեր բերած համ ու հոտով, մեր բարի վկայությամբ և արժանավայել քայլվածքով, խոսքով, կյանքով դեպի Քրիստոսը առաջնորդենք։ Պողոս առաքյալը գրում է Կողոսացիներին 4-րդ գլուխ 6-ը համարում. «Ձեր խոսքը թող շնորհքով, որպես թե աղով համեմված լինի»։ Խոսքի մեջ աղ լինի, ասում է, խոսքի մեջ աղ չկա, այսինքն համ չկա, մաքրություն չկա, սրբություն չկա, առաքինություն չկա, արժեք չկա, այդպիսի խոսքա, չէ՞, շատ կարևոր է։ Հետո ասում է, որպեսի իմանաք, թե ինչպես է արժանի ձեզանից յուրաքանչյուրին պատասխանել համեմված խոսքով։ Բայց եթե աղը, այսինքն մենք հավատացյալներս, իր համը կորցնի, նա չի կարող արժանանալ Երանիների շարքին, որ Տերը Երանի տվեց, Մատթեոսի 5-րդ գլխում արդեն կարող ենք տեսնել,
Նրանց, որ հոգով աղքատ են, ովքեր որ սգավոր են, ովքեր որ հերզ են, կամ քաղցած եւ ծարավ են արդարության համար, կամ ողորմածներին ու սրտով մաքուրներին, կամ խաղարարներին, կամ արդարության համար հալածվողների, այս երալիները նրանց համար չի կարող համարվել կամ վերագրվել, որովհետև աղը իր հատկությունը կորցրել է։ Երանելիները արդեն քեզ չեն վերաբերվում, որովհետև աղը իր համը կորցրել է։ Դու քո համը եթե կորցնես, սա վտանգավոր է։ Ասացինք, որ աղը սպանում է մանրեները, միկրոբներ այսինքն։ Պահպանելով որոշ իրեր եւ սննդամթերքներ, ապրանքներ իրենց նախնական վիճակի մեջ մնալու համար, որպեսի չապականվեն, բայց եթե աղ իր համը եւ հատկությունը կորցնի, նա չի կարող միկրոբների դեմ պայքարել կամ պահպանել ապականությունից կամ նեխածությունից։ Շատ կարեւոր է, որ մենք այդ զգոնություն ունենանք, չկորցնենք մեր արժեքը, որպեսի կարողանանք պայքարել մեղքի դեմ, սխալների դեմ, անվայել վիճակների դեմ։ Հիշենք Ղովտի կնոջը, Ղովտի անունը հիշված է, Ղովտն է, կնոջ անունը չգիտենք, անվան մասին հիշատակում չկա Աստվածաշնչում։ Ծննդոս 19-րդ գլխում ենք կարդում այս մասին, երբ որ Աստված դուրս բերեց Ղովտը, իր կնոջը և զավակներին, աղջիկներին, նրանք դուրս եկան, չուզենալով դուրս եկան, փախեփախ, և մազապուրց դուրս պրծան, որովհետև Աստված պատուհասեց Սոդոմ, Գոմոր այս քաղաքները, անարակ քաղաքները։ Եվ Ղովտիկինը գրված է ետ նայեց, իր հայացքը դեպի այդ քաղաքները, այդ մշակությունը, այդ քաղաքակրթությանը նայեց, ետ նայեց և ինչի վերածվեց, աղի արձանի վերածվեց, աղի արձան, սյուն, դուրս գալու ճանապարհին, իր դեմքը ուղեց կրակով դատապարտված քաղաքները, և նա վերածվեց աղի արձանի։ Սա ամենավտանգավոր դիրքն է, սա ամենաամոթալի վիճակն է։ Հավատացյալի համար ամոթալի դիրք եք ուզում տեսնեք, նայեցեք Ղովտի կնոջ արձանին, աղի արձանի վերածվեց։ Աղի արձան դարձավ, ուրիշ ոչինչ, այլ աղի արձան, որ կորցրեց իր նպատակը, համը, նշանակությունը, և ոչ մի բանի այս արձանը պիտանի չեղավ, ոչ մարդկությանը, ոչ բնության, այլ ամոթի առարկա եղավ սա։ Սա նշանի համար էր, որպեսի հավատացյալները զգուշանան։ Ետ մի նայեք, մեղավոր և անվայել մշակույթին, այն քաղաքները, այն քաղաքակրթությունը, որտեղից Աստված մեզ դուրս է բերում, կանչում է, ետ մի նայեր, առանց ետ նայելու առաջ նայեր, ուր որ Աստված առաջնորդում է։ Մենք հավատացյալներս երբեք չպետք է վատնենք կամ կորցնենք այն արժեքները, որոնք մեզի առանձնացնում են մարմնավոր մարդկանցից կամ աշխարհայիններից։ Կարևոր արժեքներ է Աստված տվել մեզի, և կարևոր է սա չկորցնենք այդ արժեքները։ Երբ որ կորցնում ենք, մենք աշխարհային և մարմնավոր մարդկանցից ոչնչով չենք տարբերվի։ Վստահում տեսած կլինեք հավատացյալներ, որ իրենց վարքով, խոսքով, վերաբերմունքով աշխարհային մարդկանցից ոչնչով չեն տարբերվում։ Ինչ ցավալի է սա, ինչ ողբալի է, սա լավ վկայություն չի։ Եթե այդ հատկությունները մենք կորցնենք, մենք ավելի վատ վիճակի մեջ պիտի հայտնվենք, ամոթալի վիճակի մեջ, այսինքն աղի համը կորցրած հավատացյալներ։ Դժբախտաբար տեսանելի է այս վիճակը որոշ հավատացյալների կյանքում, այսինքն աշխարհային մարդկանցից, որ ոչնչով չեն տարբերվում։ Աշխարհի որևէ վայրում հավատացյալները պետք է Քրիստոսի անուշ հոտը բուրեն, համը տան, գեղեցկությունն ու ծոլքը ցոլացնեն, սիրելիներ, այլ ոչ թե դուրս թափվելիք դառնան, այն էլ մարդկանց ոտքի կողքրտան։ Եթե լիներ դուրս թափվելիք մի բան, մի քիչ կհարմարվենք, բայց մարդկանց ոտքի կողքրտան, աղը, որ իր հատկությունը կորցնում է, դուրս պիտի թափվի, այդքանով չի ավարտում խոսքը Տերը, մարդկանց ոտքի կողքրտան։ Կարևոր է մեր վկայությունը, մեր հարազատության մեջ, մեր ընկերային շրջապատի մեջ, աշխատավայրում, ուսումնական տեղերում, դրացիների մեջ կամ այլուր, որովհետև մենք քայլող կենդանի վկաները պետք է լինենք, աղը պետք է լինենք աշխարհիս մեջ, որովհետև աշխարհս համ չունի, դրա համար Տերը ասես, դուք եք աղը, որ ցանված եք երկրով մեկ։
Որտեղ ցավ կա, այնտեղ դարման լինելու համար։ Որտեղ կռիվ, այնտեղ խաղաղություն բերելու, որտեղ դառնահամություն, այնտեղ անուշահատություն կամ անուշ խոսք բերելու համար։ Ինչպես Թագավորաց գրքում ենք հանդիպում նման դեպքի, երբ Եղիսե մարգարեն դառնահամ ջերերը քաղցրահամ դարձրեց, անուշ սրեց։ Երբ որ քաղաքի ժողովուրդը եկան և խնդրեցին, ասեցին, մեր խմելու ջուրը դառն է, չենք կարող խմենք։ Ոչ կարող ենք օգտագործել անասնապահության մեջ, հողագործության մեջ, այսինքն շատ տհաճ համագալիս, պղտորված, ապականված ջուրը, ոչ էլ կարող ենք օգտագործել և խմել, լվացվել և այլն։ Եվ որքան կարևոր է ջուրը առասարակ կյանքի մեջ, կենցաղի մեջ։ Եվ ինչ արեց, ասեց ինձ, նոր սափոր բերեք գուշ, մեջը աղ դրեք, բերեք ինձ։ Բերեցին, այդ դեպքը կարող ենք տեսնել 4-րդ Թագավորաց գրքում, բերեցին Եղիսեին և ինքը շաղ տվեց ջրերի մեջ աղը։ Եվ գրված է, անմիջապես ջրերը անուշցան։ Կարողացան հողը ջրել, խմել, օգտագործել կենցաղի մեջ և մարդիկ ուրախացան։ Հողը նույնպես բուժվեց, ուրեմն հավատացյալներն են այն միջոց, այն աղը, որով պիտի պաշտպանվի նեխածությունը, դառնահամությունը, պաշտպանելով մարդկային ապականությունից և փչացումից։ Մենք պետք է մարդկանց դեպի Քրիստոսը բերենք մեր աղ լինելով հանդերձ, համ տալով, հոտ բերելով, բույրը բերելով Քրիստոսի։ Եվ հազարամյա թագավորության ժամանակ երկիրը աղով համեմված պիտի լինի հազար տարով, որովհետև գերակշռող մասը բոլորը Քրիստոսի թագավորության մեջ պիտի լինեն։ Բոլոր միկրոբները պիտի ոչնչանան, երկիրը պիտի հանգստանա և մաքրվի, և հողն ու կենդանական աշխարը իր նախնական վիճակին պիտի դառնան։ Շնորհիվ աղով համեմված հավատացյալների, ասաց, դուք եք աշխարի լույսը, լույսը որքան կարևոր է։ Հաջորդ համարում այդպես ենք կարդում, Մատթեոս 5:14-րդ համար, դուք եք աշխարի լույսը, ինչ այս լույսը, որ այսքան կարևոր է, այժմյական է, և բոլոր արարածների համար, կենդանական թե բուսական աշխարի համար, լույսը անփոխարինելի և անհրաժեշտ պայման է, առանց լույսի մարդ չի կարող ապրել։ Մի քանի ժամով մեր էլեկտրական լույսերը, երբ որ անջատում են, ինչքան բանի մեջ ենք ընկնում, խառնաշփոթի մեջ ենք ընկնում, իրար անցում է լինում, հոսանք չկա, պիտի լողնանք, պիտի գործանենք, պիտի ճաշեփենք, և առհասարակ կենցաղի մեջ ինչքան կարևոր է նույնիսկ պարզ էլեկտրական լույսը։ Ուրեմն դուք եք լույսը։ Տեր Իսուսը հասարակ բաներ չասաց սիրելիներ, թերևս պարզ կենցաղային բաներ են աղը, լույսը, բայց մարդու կյանքի վրա ուղղակի ազդեցություն ունեն, թե աղը, թե լույսը, անփոխարինելի և անհրաժեշտ պայման է լույսը, առանց լույսի մարդիկ կմոլորվեն, այսինքն կմոլորվեն, կույրի պես կխարխապեն խավարիս մեջ, կույրի նման կքայլեն, նույնիսկ ծաղիկներն ու ամբողջ բուսական աշխարը կթոռոմի, կընկճվի առանց արևի լույսի, առանց ցերեկվա լույսի։ Ուրեմն դուք եք ասաց, Տեր ասաց, դուք եք, ես եմ, դու ես սիրելիս աշխարի լույսը։ Եվ այդ լույսը պետք է միշտ լուսավորի։ Նույնիսկ երբ որ կարդում ենք 5 դագանանի մեջ, Ասոցո խորանի մեջ ճրակ կար, որ ճրակաման աշտանակը, որ սրբության վայրում միշտ վառ էր մնում այս լույսը, մեջը ձիթայուղ են լցնում, պատրույքը շտկում են, և քահանան էր այդ գործով զբաղված, հսկում էր, որ կրակը հանկարծ չմարի, միշտ պետք է վառ մնար։ Չորս կոմը փակ էր խորանի, բայց լույսը, ճրակը վառվում էր, և ասաց Տերը, որ Մովսեսի միջոցով պատվիրեց, որ միշտ քահանան հսկի, խնամք տանի, հոգ տանի, ով շտկում և ուղում էր կանթեղը, պատրույքը, և այլն մաքրում էր մոխրացած պատրույքը, և յուղը միշտ ապահովված էր, որպեսզի կրակը չմարեր, պիտի քահանան միշտ յուղով ապահովեր։ Եվ խորանի մեջ այս լույսը բարձր տեղում էր դրված, ոչ թե կաթսայի տակ, գրվանի տակ, ինչպես թե Հիսուս ասաց, այլ բարձր տեղում, որպեսի լույս տա ամբողջ սենյակի մեջ։ Եվ այդպես ասաց Տերը, որ լույսը չեն թաքցնում, այլ բարձր աշտենակի վրա են դնում,
որպեսի լույս արձակի։ Սիրներ, երբեմն մենք մեր լույսը կորցնում ենք, երբեմն մենք խամրում ենք, մեր կյանքի ընթացքի որակը խամրում է, ոգևոր կյանքի որակը մոխրանում է, թույլ տանք մեր քահանայապետին Տեր Իսուս Քրիստոսին, որպեսի մեր կյանքերի մեջ ներգործի, շտկի մեզի, մաքրի մեզի, ինչպես քահանան խորանի մեջ։ Եվ մեր քահանայապետ ով է Տեր Իսուս Քրիստոսը, թույլ տանք որպեսի ներգործի իր հոգիով մեր կյանքերի մեջ, որպեսի յուղը չպակասի, որպեսի հետ չմնանք, չխամրենք, չմոխրանանք, այլ լույս տանք։ Լույսը առնվազն երկու կարևոր հատկություն ունի։ Միաժամանակ լույսը, լույսի ճրագը, լույս է տալիս, որպեսի տեսնենք, և երկրորդ հատկությունը ջերմություն է տալիս։ Ջերմություն, որպեսի իրար հանդեպ ջերմ լինենք, ոցավառված լինենք, և բարձր տեղում է դրված։ Երբ որ Աստված ստեղծեց, ստեղծագործության մեջ կարող ենք տեսնել, լուսատուները ստեղծեց, որտեղ դրեց լուսատուները, ներքևում բարձր, բարձր, տիեզերքի ամենաբարձր տեղերը, որ մարդ չի կարող հասնել, աստղերը, արևը, լուսինը, բայց իմացեք, որ արևից է ամբողջ լույսը սփռված, ամբողջ տիեզերքի վրա։ Մոլորակներ կան, ասել եմ այդ մասին ձեզ, աստղեր կան, գիտնականները փաստում են, որ նրանք իրենց սեփական լույսը չունեն, այլ արևից են ստանում այդ լույսը և փոխանցում են երկրի վրա, ինչպես լուսինը։ Մենք էլ քրիստոնյա հավատացյալներս Քրիստոսից ենք այդ լույսը ստանում, մենք մեզանից լույս չունենք։ Հիշում եք Տեր Իսուսը Հովանու ավետարանի առաջին գլխում և 5-րդ համարի մեջ ասաց, ես եմ աշխարի լույսը, և ասեց, լույսը աշխարի մեջ լուսավորում էր, բայց խավարը նրան չճանաչեց, այսինքն աշխարը և չար մարդկությունը չճանաչեց նրան, մերժեցին նրան։ Եվ Քրիստոսի լույսը փոխանցողները մենք պետք է լինենք, լուսինի դերը տանենք, լուսինը ինչ է անում, արևի լույսը վերցնում է և փոխանցում է երկրի վրա։ Մենք այդ լույսը պետք է վերցնենք և մարդկանց փոխանցենք, Քրիստոսը ցոլացնենք մարդկանց, Քրիստոսը ցույց տանք, ինչպես մեր առաքինությամբ, հոգևոր վարքով, մեր սիրով, մեր խոսքով, մեր վերաբերմունքով, մեր արտահայտությամբ, նույնիսկ մեր հագու կապով պետք է արտացոլենք հոգևոր կյանքին, հոգևոր մարդուն հարիր պահվածքով։ Մարդու հագու կապը որոշ նկարագիր կարող ենք տեսնել, չէ՞, մարդու ինչպեսի մարդ է արտաքինից։ Շատերը ասում են, արտաքինը կապ չունի, ասում են, Աստված սրտին է նայում, մարդիկ են արտաքինին նայում։ Իհարկե Աստված սրտին է նայում, որովհետև Աստված սրտերը քննող Աստված է, բայց մարդիկ սրտերը չեն տեսնում։ Աստուծո խոսքը ասում է, ձեր հագու կապը թող վայելուչ լինի, պարկեշ լինի և այլն, որպեսզի տեսնեն, սա վկայություն է։ Լույսը չեն թաքցնում, չէ, լույսը պետք է երևա, մենք ենք լույսը և լույսից է երևում, թե մենք ինչ պտուղ ենք, Աստծո որդիներ ենք, թե չէ։ Արդյոք ես աշխարհիս մեջ լույս եմ, արդյոք ես երկրիս վրա աղ եմ, ես ինձ այդ հարցը տամ, դու քեզ այդ հարցը տու սիրելիս։ Այո, ինչ է նշանակում լինել լույս, լինել լույս աշխարհի մեջ նշանակում է ունենալ իրական լույսին, Քրիստոսին ունենալ, Սուրբ Հոգին ունենալ և ապրել խոսք, Աստծո խոսքը, որովհետև հավատացյալները որքան էլ պատմեն և ասեն, որ մենք հավատացյալ ենք, որ մենք ապաշխարած ենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, առաջին քրիստոնյա ազգն ենք, մենք ունենք Նարեկացին, մենք ունենք Գրիգոր Լուսավորիչը, բայց եթե Հիսուս չունես կյանքի մեջ, սիրելիս, իզուր են դրանք, եթե Հիսուս չի երևում քո մեջ, իզուր են դրանք։ Խոսքով չէ, գործով և ճշմարտության պետք է ցույց տանք։ Եթե չես, ուրեմն լույս չես, որովհետև Աստծո խոսքն է ճրագը, հիշում եք Դավիթ թագավոր ասաց, «Քո խոսքը իմ շավիղներից լույս է, իմ ոտքերից ճրագ է»։ Աստծո խոսքի ապրումներն են, որ լույսը պետք է արտացոլեն ինձանից։ Եթե չեն, ուրեմն լույսից զուրկ ես, եթե Քրիստոսի խոսքը չես պահում, ուրեմն լույս չունես և դեռ տակավին խավար ես։ Լույսը պետք է երևա, ցոլացնի, արտահայտվի մեզանում, որպեսի մարդիկ տեսնեն ձեր բարի գործերը, ասաց Տեր Իսուսը։ Այն տեսանելի մի բան է, իրոք որ Աստված մեր սրտերը տեսնում է, բայց լույսը տեսանելի մի բան է։
Մենք լույսը ապրելով նաև պետք է ուշադրություն դարձնենք մեր արտաքինին, հագուստը, պարկեշտությանը, որովհետև այն ցույց է տալիս մեր ճաշակը, մեր համեստությունը, ինչ որ կան ներսում, դուրսը պիտի արտահայտվի. Շատ հաճախ ասում են, մարդը անիծող է, հայոյող է, անպարկեշտ լեզու ունի, անպարկեշտ խոսվածք ունի, ասում են, մի նայեք նրա խոսքերին, սիրտը շատ մաքուր է, նենց լավ մարդը, ազնիվ, բարի, նենց սիրտ ունի, իր խոսքի, անեսքին, հայոյանքներին մի լսեք, բամբասանքին մի նայեք, երբեք սիրելներ, Տեր Իսուս ինչ ասեց, սրտից են ելնում, սրտից են դուրս գալիս, ինչ որ լեզվիդ մեջ է, լեզվիդ վրա է, սրտից է դուրս գալիս, խողովակը միջոցը սիրտն է, որ դուրս է գալիս. Եվ ասեց, ինչ որ մտնում է մարդու մեջ, դա չի ապականում մարդուն, այլ ինչ որ դուրս է գալի մարդու մեջից, դա է ապականում մարդուն. Եթե իրապես լուսավորված ենք, ուրեմն պետք է Աստծուն փառավորենք մեր ապրված կյանքով, վարքով, գործով, խոսակցություններով. Ես ժամանակին լսում էի, որ նույնիսկ հավատացյալները, որ մի ժամանակ մենք ավտոբուս ունենք, որ ավտոբուսը տանում էր տուն հավատացյալներին, եկեղեցու պաշտամունքից հետո. Շատ դեպքեր ենք լսում, որ ինչ անվայել, անտեղի և ոչ սազական, ոչ հարիր խոսակցություններ էր լինում ավտոբուսի մեջ հավատացյալների կողմից. Սա վկայություն չէ, սիրելիներ. Սա վկայություն չէ. Գիտեք ինչից է, որ մարդիկ տակավին եկեղեցի են գնում գալիս տարիներով, բայց փոխփոխված չեն, լուսավորված չեն. Ինչու՞։ Սա է մեզի մաքշում, սա է մեզի զտում, Աստծո խոսքը, որովհետև Աստծո խոսքով չեն սնվում, չեն կերակրվում ավետարանով, որ մեզ պետք է զտի, մաքշի, ուղի, այդ վարվատ, այդ շիկացած կողմերը կտրի, ձև տա և Քրիստոսի պատկերին նմանվենք, օրեոր, տարվե տարի, ամես ամիս, եթե չէ, ուրեմն ինչ-որ մի բան սխալ կա քո մեջ, պետք է վերանայես կյանքդ։ Մենք ուրիշ կողմն էլ նայենք, հավատացյալներ կան, որոնք ամոթ ունեն մարդկանց վկայելու, կամաչեն փրկչի մասին խոսելու, վկայություն տալու, Քրիստոսի մասին, սա նշանակում է, որ նրանց կյանքը ամբողջությամբ փոխված չեն, այդքան էլ լավ չեն ճանաչում Տիրոջը, այո թերևս հավանություն տալիս են հոգևոր կյանքին, հոգևոր արժեքներին, Աստծո խոսքին և առհասարակ հոգևոր ապրումներին հավանություն տալիս են, խոստովանել են իրենց մեղքերը, բայց եվ այնպես Սուրբ Հոգու լեցունությունը չեն ապրում, չունեն։ Դեռ այնքան էլ չեն հանձնվել Տիրոջը կարծես թե, որովհետև դեռ մարմնավոր վիճակներով են հավատացյալ համարվում։ Մենք գիտենք, թե ինչպես են համարվում մարմնավոր հավատացյալները, ինչ ապրումներ և ինչ վիճակներ ենք տեսնում մարմնավոր հավատացյալի կյանքի մեջ։ Հպարտություն, անպարկեշտ խոսքեր, անձնասիրություն, ուրիշներին դատելու վիճակներ, սխալ վիճակներ, մարմնավոր վիճակներ, որ չի տարբերվում աշխարհային մարդկանցից, գոռոզամտություն, եսասիրություն և այլն, նման բաներ, բայց այդպես չպետք է լինի, սա նշանակում է, այդքան էլ Տիրոջը չեն ճանաչում և դեռ լուսավորված չեն, և այդպիսի հավատացյալները թերևս հավատացյալ են, բայց կարիքն ունեն նորոգվելու, վճռականորեն որոշում կայացնելու և իրենց դիրքը բարձր տեղերում հաստատելու և հոգիով լեցվելու։ Այլևս ամոթը կամ վախերը վայել չեն հավատացյալին, սիրելիներ։ Ամոթ համար եմ Քրիստոսը դավանելու համար, վկայելու համար, սա վայել չի Քրիստոնյային։ Ինչպես ասաց Պողոս Առաքյալը, Երկրորդ Տիմոթեոս առաջին գլուխ 7-ը համարում, որ ամոթը կամ երկչոտության հոգին վայել չի հավատացյալին, գրում է, Աստված մեզ երկչոտության հոգին չտվեց, այլ զորության հոգին, սիրո և ողջամտության հոգին տվեց, ոչ թե վախի կամ ամոթի, իսկ Տեր Իսուսը Ղուկաս ավետարանի 13-րդ գլուխ 9-ը համարում ասաց, և ով ինձ ուրանա մարդկանց առաջ, նա էլ Աստծո և հրեշտակների առաջ կուրացվի, ով որ ամոթ համարի վկայելու, ցույց տալու, պատմելու, ուրացում է սա, ուրացում է։ Եվ հոգին ունեցողը լույս ունի, խոսք ունի իր մեջ,
Եվ լույս ունեցողը աստծո ներկայություն ունի իր մեջ, իրեններ։ Սա է աղը եւ լույսը, աղը եւ լույսը համտալ փչացումից, ապականությունից պաշտպանելու համար, միկրոբները սպանելու համար, փրկվելու համար, համտալու համար, ճաշակ տալու համար եւ իհարկե լույս սփրելու համար, Քրիստոս արտացոլելու համար։ Չորս հատկություններ, կարճ-կարճ չորս խորհուրդներ ասենք եւ ավարտենք։ Առաջին հերթին աղ ունեցող հավատացյալը կամ լույսն ունեցող հավատացյալը պետք է կերակրվի, սնվի ավետարանով, սա պարտադիր պայման է։ Երկրորդ հերթին միայն առաքինի եւ բարյացակամ լինելը բավարար չի, այլ ես բարի եմ, ես առաքինի եմ եւ վերջ, այլ մարդ-մարդ հարաբերության մեջ, ուրիշների նկատմամբ, ուրիշների հետ փոխհարաբերության մեջ ինչպիսին ես դու արդյոք։ Գիտեք, շատ լավ է, գեղեցի, կժպտանք, ասենք պարտ տիրոջ, ամեն ինչ լավ է, բայց հանկարծ, որ ոտքը տրորեն, հանկարծ միամիտ պատահաբար կամ միտումնավոր, օ, հին մարդը գլուխ պիտի վարդացնի, կպատարոտես դիմացինին։ Սա աղի և լույսի որակները չեն, զգուշ լինենք։ Երրորդը, Քրիստոսի աշակերտները և մենք որպես քրիստոնյաներ պետք է նվիրված լինենք, որպես աղ, որպես լույս մարդկանց մեջ ցանված։ Աշակերտները ցանվեցին, այսինքն ամենուրեք, ուր որ Տերը մեզի առաջնորդի, որտեղ որ լինենք, աղի հատկությունը չկորցնենք։ Աղի հատկությունը, դու քրիստոնի, քրիստոնյայից Քրիստոսի անունն ես գրումքով վրա, այն բարի անունն ես գրումքով վրա, որ շատերի կողմից հայոյված է, ասո խոսք այդպես է ասում։ Բայց միչեն վերջ հավատարիմ լինենք, չուրանանք, պահենք այդ բարի վկայությունը, բարի անունը, մենք ցանված ենք աշխարի մեջ վկայություն լինելու համար։ Դեր Հիսուս այդպես ասաց, իր համբարձումից առաջ ասաց, դուք իմ վկաներս պիտի լինեք։ Չորրորդ հերթին, որպես աղ, որ ցանված ենք աշխարհիս մեջ, պատրաստ լինենք։ Սա պատրաստականության մասին է։ Պատրաստ լինենք ամեն տեսակի դժվարություններ, հարցակումներ եւ անախորժելի վիճակներ պիտի լինեն, փորձություններ պիտի լինեն, բայց աղոթքով եւ արթուն հսկումով մեր կյանքերը ապրենք, որպեսզի մեր համը չկորցնենք։ Մեր հավատքը քննենք երբեմն, սիրելիներ, արդյոք ինչ դիրքի մեջ ենք, ինչ վիճակի մեջ ենք։ Ով ուզում ես եղիր, ուզում ես 30-40 տարվա հավատացյալ եղիր, ամեն մեկս ունենք ընկնելու եւ թուլանալու հակումները, սխալվելու հակումները, հեռանալու հակումները, տրտմելու եւ դառնանալու, արդյուն լինենք։ Շատ կարեւոր է, որպեսի աղոթքի կյանքը հարատեվությամբ եւ ոգևոր պաշտամունքները բաց չթողնենք եւ Աստծո խոսքով կերակրենք մեզի։ Տեր Հիսուսը իր աշակերտներին այդպես ասաց Հովանու ավետարան 15-րդ գլուխ 3-րդ համարի մեջ, ասաց, դուք մաքուր եք այն խոսքով, որ ես ձեզ խոսեցի։ Ինչքան ուզում ես լվացվիր, բաղնիկ գնա, ոճարվիր, մաքրությունը Աստծո խոսքով է։ Մաքուր եք այն խոսքով, որ ես ձեզ խոսեցի։ Մենք աշխարհի մեջ ենք ապրում, որ ամենուրեք ապականություն կա, ոգևոր առումով փոշի կա, կեղտ կա, մեղտ կա, եւ դիպում է մեզի, փակում է մեզի, գիտեք, մենք Աստծո խոսքով այդ միկրոբները պետք է մաքրենք, որպեսզի կարողանանք աղ լինենք եւ լույսը լինենք այս աշխարհի մեջ, որպեսզի մարդիկ տեսնեն ձեր բարի գործերը, ասաց Տերը, եւ փառավորեն Հայրը, որ երկնքում է։ Տերը օրհնի ձեզ։ Եկեք ոտքի կանգնենք, աղոթքը վերջացնենք։ Տեր Հիսուս, քո շնորհքիդ ենք հանձնված եւ խնդրում ենք, որպեսզի դու մեզի օգնես, որպես աղ եւ լույս լինենք այս անհամ եւ խավար աշխարհիս մեջ, այս կարեւոր առաքինությունը, կոչումը, այս արժեքը, որ տվել ես մեզ, Տեր, այս անունը, որ դրել ես մեզ վրա, Տեր, մենք առանց քեզ, առանց քո օգնության չենք կարող առաջ գնալ։ Կխնդրենք, Տեր, հոգիովդ լեցնես, մեզի օգնես եւ մեզի Տեր ուժ եւ զորություն տաս հաղթահարելու որևէ դժվարություն, թե մեր մեջից, թե դրսից, թե արտաքին, թե ներքին պայքարների մեջ։ Առանց քո օգնության մենք չենք կարող։ Օգնես մեզ, Տեր, եւ օրհնես քո ժողովուրդդ։ Մենք քեզ ենք հանձնվում, հիմա մեզ խաղաղությունով արձակիր եւ գալիք ժամերի եւ օրերի համար քեզանից ուժ, կարողություն եւ քո հայրական հոգատարությունն ենք խնդրում,
Քո քաղցր եւ ողորմած աչքդ պահես յուրաքանչյուրիս վրա։ Տեր Հիսուս, Սուրբ Աուննովդ խնդրեցինք այս աղոթքը Աստուծո փառքի համար։ Ամեն։